Հրաշքներ տեսեք, դեկտեմբերի 18. Ձեր մտածումների ճանապարհը թող երկարի ու հասնի իմ թագավորության սրտին։ Այնտեղ իմ շտեմարանների անբավ հարստությունները տեսեք և ունենալու պարզ ցանկությամբ ձեռք դրեք դրանց վրա։ Հրաշալի բաներ տեսեք, սքանչելի բաներ խնդրեք, հիասքանչ բաներ վերցրեք ձեզ հետ։ Մի մոռացեք, որ այս գեղեցիկ հողագունդը, որի վրա ապրում եք դուք, լինելուց գոյանալուց առաջ, սոսկ մի մտածում էր Աստծո մտքի մեջ։ Պատկերացրեք, ինչպես ձեր մտքի մի անկյունը կարող է աճել ու վերածվել տիրոջ դրախտի, Բեթանիա տանը, ուր կարող եմ գալ և ինձ հետ բերել աղքատներին ու իմ բարեկամներին զրուցելու ու հանգստանալու համար։